առել մեր, իհարկե, լավ եք անում։ Այդպես իրար է դռնելը։ Այո, ձեր եք առնում, ձեր։ Էս ձեր ձեռն էլ ա չափել։ Ձեզ էլ են հացից կտրելու։ Անտոնյան, խիզ կապրես ինգե, թողնենք են, կապրես ես ընկե, գնացեք ենք, թողեք, հերիք ա, շատ լավ ա։ Դուք ո՞վ եք ասել, դիմում բողոքների բաժնի պետ եք։ Բաժնի պետը չեմ, կառավարության վարչության պետ եմ։ Վարչության պետն եք։ Եկել եք հանրապետի տեղական 1000 տալ եք տալիս, ես չեմ։ Հանձնական չեմ տալ, ես հանձնական չեմ տալ։ Բա ինչ եք։ Ես հանձնական չեմ տալ։ Գրավոր չունեն։ Փաստաթուղթ կա, որ հիմա սա պահպանման կա։ Այո, քաղաքապետարան զանգի տաս։ Չունի գրավոր։ Քաղաքապետարան զանգելու գործ չունեմ, ստեղ տեղում ակցիա է կատարում, քանդում եք, ապամոնտաժում եք, քաղաքացի պետք է գրավոր փաստաթուղթ լինի ձեր։ Գրավոր դիմել են ինձ, այդպես մի բարձր տոնով խոսում։ Բարձր տոնով եմ խոսում։ Այն ժողովուրդը, որ գալիս է կառավարությունը, բարձր տոնով մեր հետ է խոսում, որ ջնքեր ունի։ Ուրեմն ժողովրդին տալիս եք զանգեք քաղաքապետարան, փաստաթուղթը տալիս եք, որ ապամոնտաժման, լսում եք ինչ եմ ասում, ապամոնտաժման ենթակա է, Անօրինական տեղադրված սեպատը ապամոնտաժում է։ Որոշում է կայացնում, որ ապօրինի տեղադրված բանը եւ դա քաղաքապետի հանձնարարական ապօրինի տեղադրված որոշում սեպատը։ Քաղաքապետարան գնացեք։ Իշխանությունը սա, ես թուղթ ունեմ։ Դուք վաղը դատի առաջ կկանգնեք, հեռու քաշվեք։ Ուրեմն գնացեք, Հիմա գիտեք, բոլորը կան, այդ գրությունը կա, որ իրանք, որ ոստիկանները պարտավոր են գործողությունները ապահովեն, ուրեմն չկա ապամոնտաժման որոշումը, չկա ապամոնտաժման որոշումը, 2010, նորից եմ կրկնում, 2012 թվականին ավարտվող ժամկետով, պայմանագրով կրպակը ապամոնտաժվում է։ Անցած տարի 15,000 դոլար վարկ է վերցրել ինքը։ Ոչ մեկ չի զգուշացրել, որ այս տարի քանդելու են։ 15 հիմա օրից հանեմ խանութը, ինչ որ անեմ։ Տունը չունի նոր։ Վարկը վերցրել են մինչև հիմա փակում եմ նորմալ էս կրպակի համար, որտեվ եկել եմ բիզնեսով նայել եմ, որ կարամ մուծեմ, մուծում են։ Հիմա եկել են հանում են, թե մինչև 15 թիվը ես ոնց պիտի վարկ փակեմ, որ Այսքան մարդ, պլյուս ծերերը, որ տունը նստած են, էս կրպակը երկու ընտանիք է պահում։ 5, կռանում ես այն երեխեքը։ Հաշվեմ հոր քրոջս, հաշվեմ իրանց, որ աշխատավարձեր եմ տալի։ Ճարտարապետը որոշել է, որ ստե կարելի է դնել։ Որոշումը կա, կադաստրի, լիցենզիաները։ Հələ նայեք, այսքան ստորագրությունը մի հատ բանավոր ասելով կրպակ են անում։ Էս երկիրը բացի քանդելուց ուրիշ բան չի սովորել։ Այ ջան, միլացի սրանք արժանի չեն, ցավը տանեմ, արա կծախենք սաղ քիթը։ Ոնց կծախես, գրավ ա դրա ծախսում։ Հանենք, արա կմեկալենք, մեկից կճարենք, այդ փողը կտանք, կծախենք, կեթենք, ինչ ես խառնվում իրար, արա, էսի երկիր չի արա, ստե ապրում։ Գնար մի հատ, միշտ հրավիրեի։ Չէ, բայց ով թույլ է տվել, խոտի վրա թույլ են տվել, գնացեք այդ ղեկավարին բերեք, բոլորեք ինձ։ Մեղ չէ, դե այս պագոնին մի կանչե դու արա։ Մի արեք, տիկին Պոստանյան, մի արեք։ Պագոններով ես կանչում մարդկանց վրա։ Ոնց է պագոնը։ Ձեր արածը ճիշտ է, մերը սխալ։ Հա, ձեր արածը ճիշտ է, մերը սխալ, հա։ Թող մեզ գնա մի բան արա։ Մենք ինչ մեղավոր մի գնացինք։ Չի կարելի։ Չի։ Հո, այ նույն է, հասկացա, նույն չէ։ Արա, այ քո չի կարելի, հա։ Կարելի է, շատ լավ էլ ամեն։ Հանեք, ասում եմ։ Հանեք։ Հերիք այլ է, անտենեն էլ Քաշիկենյանի վրա արդեն զզվանք դրանցից։ Ամեկը ձեր iPhone-ն եք ցույց տալի։ Դա այսքան կնդան զարմացաք մենք iPhone-ից, էլի։ Այք որ չեմ ուզում ձեզ պատասխանում ընդհանրապես։ Դուք որ ասում եք կրպակատերը։ Հա։ Իրանց հրամանով սարքել ենք։ Միանման ներկել ենք կրպակները։ Ինչի համար, որ մի ամիս հետո կա քանդի։ Փողը ծախսելու տեղ չունենք։ Հացս կտրում ա, ինչ հանգստանամ։ Դու հասկանում ես գոնե այդ բանը, որ հացի փող ա էստի։ Հացի փող, չես հասկանում։ Հացի փող։ Փողն է։ Չի կարելի։ Ո՞վ է ինչ ա եղել։ Ձեռդ քաշել են, այն որ պատգամավորը ինչ ես ուզում։ Հեռու գնացեք։ Հեռու գնացեք։ Հանգստացեք։ Ո՞վ ես վախենում։ Ո՞վ ես Դուք եք փակում։ Դուք եք փակում։ Ձև կապեք, ձև, ձև կապեք։ Պարոն պատգամավոր, իրան ոչ մեկ չի։ Բրդեք, հանեք, մի խփեք։ Տենց էլ անում ենք։ Խփում է իմ դեմ, խփում Չեն ասում։